Հունվարի 27-ին, 28-ին և 29-ին ու նաև փետրվարի 3-ին, 4-ին ու 5-ին Glendale-ից Atwater Village Theater-ում կբեմադրվի ես Ադամ Նուրյան նորավոր թատերական փորձառությունը։ Ներշնչված Հակոբ Կարապետյանի Աթամի գիրք վեպից Արմեն Սարվարյանի երեք լեզու թատերկությունը անդրադառնում Ամերիկահայ համանքի հոգսերին, ինչպիսին են ազգային երկուսությունը, մենակությունը, ընտանիքի քայքայումը, հայերեն մեդիան և Facebook համալուծությունը։ Տոմսերի ձրի առաքման համար զանգահարել 818-389-908 հեռախոսահամարին։ Ես Ադամ Նուրյան։ Միայն հունվար 27, 28, 29 և փետրվար 3-ին, 4-ին և 5-ին։